Կորոնավիրուսի դրական դեպքերը դանդաղ տեմպով ավելանում են, կառավարության նիստում հայտնեց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, նա նշեց, որ ավելացել են նաև թեստավորման ծավալները։ Ցավոք սրտի մենք գրանցել ենք 4 մահ, ունեցել ենք 208 առողջացում։ Ինչպես նկատում ենք, մենք իհարկե ավելացել են եւ թեստավորման ծավալները, բայց նաեւ օրական դեպքերի, դրական դեպքերի թիվը դանդաղ, բայց աճ է գրանցում։ Սրա շրջանակներում մենք նորից ուրեմն փորձում ենք ուժեղացնել, հորդորել ուշադրությունը, սևեռել փակ տարածքներում ուրեմն կանոնների պահպանման ռեժիմի հաստատման։ Անահիտ Ավանեսյանը հիշեց, վարակի տարածումը կանխարգելող ամենաարդյունավետ միջոցը պատվաստումն է։ Նրա խոսքով ուսումնական տարվա մեկնարկից առաջ պետք է ամեն կերպ զսպել վարակի տարածումը և պատվաստումները երկրում իրականացնել կարճ ժամանակահատվածում։ Այս պահի դրությամբ մենք իրականացրել ենք 190.036 պատվաստում, որից միայն 3 իրականացվել է 6.188 պատվաստում։ 30 նմուշարված ուրեմն դեպքերից մենք ունեինք 25 դելտա շտամի առկայություն և 5 բրիտանական շտամի առկայությունը։ Ամսի 15-ից մինչև ամսի 4-ը, օգոստոսի ներառյալ պատվաստվել է 58.108 անձ, որոնցից 56.010-ը եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, միայն 2.096-ը օտարերկրյա քաղաքացիներ։ Անահիտ Ավանեսյանի խոսքով այս պահին պատվաստանյութը բավարար քանակով է։ Հայաստանն ակնկալում է չինական Sinopharm պատվաստանյութի մատակարարումը, նաև կան նվիրատվության խոստումներ, շուտով կստացվեն նոր խմբակ հանակներ։ Անիս Օղոյան, ժամը լրատվական։